Վայցը սիրելի աշակերտներ, ես Յուզաննա Օրդյանն եմ, քիմիա Յուսուս Չուհի, աշխատում եմ քվանտվարժարանում։ Այսօրվա մեր դասի թեման է օքսիդներ, պետք է խոսեմ օքսիդների մասին, օքսիդների դասակարգման, իրենց ստացման և քիմիական հատկությունների մասին։ Նախ հասկանանք, թե ինչ է օքսիդը։ Օքսիդը բարդ, երկտար նյութ է, որի բաղադրությունը կազմված է ինչ-որ տարից և թթվածնից։ Իդեպ թթվածինը պետք է օքսիդներում ունենա անպայման -2 օքսիդացման աստիճան։ Կախված այդ տարի բնույթից, տարբերում ենք 4 տիպի օքսիդներ։ Առաջին, հիմնային օքսիդներ։ Հիմնային օքսիդներին համապատասխանում են հիմքեր, եւ հիմնականում հիմնային օքսիդի բաղադրության մեջ պետք է մետաղը միացած լինի թթվածնին, եւ թթվածինը պետք է ցուցաբերի -2 օքսիդացման աստիճան։ Օրինակ, եթե քննարկենք բարիումի օքսիդը, բարիումը մետաղ է, որը գտնվում է երկրորդ խմբում, հետևաբար բարիումը պետք է ունենա +2 օքսիդացման աստիճան, իսկ թթվածինը օքսիդներում ունենում է -2 օքսիդացման աստիճան։ Այստեղ, որպեսզի հասկանանք, թե քիմիական միացության մեջ տարերը քանի ատոմից պետք է բաղկացած լինեն, գտնում ենք երկուսների ընդհանուր բազմապատիկը բնականաբար կլինի 2-ը, այսինքն 2-ը 2-ի բաժանենք կլինի 1, 2-ը 2-ի բաժանենք կլինի 1։ Հետևաբար բարիումի օքսիդում բարիումը եւ թթվածինը կազմված են մեկական ատոմներից։ Քննարկենք մյուս մետաղ, օրինակ նատրիումը։ Նատրիումը գտնվում է առաջին խմբում, այսինքն պետք է ունենա +1 օքսիդացման աստիճան, օքսիդներում թթվածինը ուներ բնականաբար -2 օքսիդացման աստիճան։ Եվ գտնում ենք 1-ի 2-ի ընդհանուր բազմապատիկը, կլինի 2-ը, 2-ը բաժանում ենք 1-ի, ստանում ենք 2, 2-ը բաժանում ենք 2-ի, ստանում ենք 1։ Այսինքն այս օքսիդի բաղադրության մեջ ունենք 2 ատոմ նատրիում եւ 1 ատոմ թթվածին։ Կարող ենք այս շարքը անընդհատ այդպես գրել, բայց հիմնականում հասկանանք, թե ինչով էին հիմնային օքսիդները այսպես առանձնանում մի դասի մեջ, որովհետեւ կազմված էին մետաղական հատկություններ լավ արտահայտված մետաղներից, եւ այդ հիմնային օքսիդներին համապատասխանում էին հիմքերը։ Հաջորդ օքսիդը թթվային օքսիդներն են, որոնց բաղադրության մեջ հիմնականում գտնվում է ոչ մետաղ, որը միացած է թթվածնին։ Ոչ մետաղները կարող են կընտրել պարբերական համակարգի կարմիր վանդակ ունեցող տարերը, օրինակ ծծումբը, S-ը, որը կարող է ցուցաբերել փոփոխական օքսիդացման աստիճան +4 և +6։ Եթե +4 օքսիդացման աստիճանով օքսիդը քննարկենք, բանաձևը կլինի, ընդհանուր կրկին բազմապատիկը վերցնում ենք 4-ը, 4-ը բաժանենք 4-ի կլինի 1, 4-ը բաժանենք 2-ի կլինի 2։ Այսինքն բանաձևը կլինի SO2, իսկ այս դեպքում կլինի SO3, որով հետև ընդհանուր բազմապատիկը կլինի այստեղ 6-ը, 6-ը բաժանենք 1-ի կլինի 1, 6-ը 2-ի 3։ Կարող ենք այսպես շարքը անդադ գրել, այսինքն կարող ենք վերցնել C ածխածին տարը, օրինակ ածխածինը, քանի որ գտնվում է 4-րդ խմբում, կարող է կրկին ցուցաբերել առավելագույնը նախ +4 օքսիդացման աստիճան, բայց կարող է ցուցաբերել փոփոխական օքսիդացման աստիճաններ +4 և +2, բայց +2 օքսիդացման աստիճանով օքսիդը մենք կքննարկենք, որ ունի անտարբեր հատկություն։ Այստեղ C-ն ցուցաբերում է +4 օքսիդացման աստիճան եւ O-ն ցուցաբերելով -2 աստիճան, օքսիդացման աստիճան, բանաձևը կլինի CO2, որովհետև ընդհանուր բազմապատիկը կլինի 4-ը, 4-ը բաժանում ենք 4-ի կլինի 1, 4-ը բաժանած 2-ից կլինի 2։ Մյուս օքսիդի տեսակը ամֆոտեր կամ երկդիմի օքսիդներն են։ Ամֆոտեր կամ երկդիմի օքսիդներն են, որոնք այս օքսիդների անուններից արդեն դուք կարող եք պատկերացում կազմել, թե որ դասը կլինի, որովհետև հիմնային օքսիդներին համապատասխանում են հիմքեր, թթվային օքսիդներին համապատասխանում են թթուներ, իսկ ամֆոտեր օքսիդներին կարող են համապատասխանել եւ թթուներ, եւ հիմքեր։ Դրանք մի քանիսն են, դրանք կարող եք հիշել, օրինակ բերիլիում օն, ցինկ օն, ալյումին 2O3-ը։ Եթե մետաղը ցուցաբերում է փոփոխական օքսիդացման աստիճան, օրինակ քրոմը,
Քրոմը գտնվելով 6-րդ խմբում կարող է առավելագույնը ցուցաբերել +6 օքսիդացման աստիճան, բայց դրանից ցածրագույն օքսիդացման աստիճաններ էլ կարող է ցուցաբերել։ Եթե քրոմը ցուցաբերում է +2 օքսիդացման աստիճան, այսինքն իր ցածրագույն օքսիդացման աստիճանում է, ունենում է հիմնային հատկություն, այսինքն քրոմ on, ես գրում եմ հիմնային օքսիդների մեջ, եթե միջանկյալ օքսիդացման աստիճան է ցուցաբերում, օրինակ +3-ը, ես գրում եմ անֆոտեր հատկության մեջ, իսկ եթե ցուցաբերում է բարձրագույն օքսիդացման աստիճան, ունենում է թթվային հատկություն։ Քանի որ գտնվում է 6-րդ խմբում, այսինքն առավելագույն օքսիդացման աստիճանը պետք է լինի +6, 6-ի եւ 2-ի ընդհանուր բազմապատիկը կլինի 6-ը, 6-ը բաժանում ենք 6-ի 1, 6-ը 2-ի 3, այսինքն բանաձևը կլինի քրոմ-O3։ Եվ վերջին տարբերակը դա անտարբեր օքսիդներն են, որոնք աղ չեն առաջացնում, որովհետև առաջին 3 օքսիդները աղեր են առաջացնում, իսկ վերջին անտարբեր օքսիդը աղ չի կարող առաջացնել, որովհետև ոչ իրեն թթուի է համապատասխանում, ոչ էլ հիմք։ Անտարբեր օքսիդ կամ աղ չառաջացնող, դրանք կրկին մի քանի հատ են, որոնք կարող եք հիշել. C-on, N-on, N2-on, silicium-on, սրանց ոչ թթուի է համապատասխանում, ոչ էլ հիմք, հետևաբար աղ չեն կարող առաջացնել։ Քննարկենք, թե հիմնային օքսիդներին համապատասխան հիմքերը ինչ բանաձևեր կարող են ունենալ, ինչպես նաև թթվային օքսիդներին համապատասխան թթուները ինչ բանաձևեր պետք է ունենան։ Հիմնային օքսիդներից քննարկենք օրինակ մագնեզիումի օքսիդը։ Նախ մագնեզիումի օքսիդը ստացվում է մագնեզիումը, երբ թթվասնի միջավայրում տաքացնում ենք, այրվում է թթվասնի միջավայրում, փոխազդելով թթվասնի հետ առաջացնում է մագնեզիում O։ Ռեակցիան այստեղ անհավասար է, որովհետև ունենք թթվասնի 2 ատոմ, իսկ այստեղ թթվասնի 1 ատոմ, որպեսզի աջ եւ ձախ կողմում ատոմների թիվը հավասարվի, օգտվում են գործակիցներից, քանի որ այստեղ 2 անգամ շատ է այս կողմի թթվասնից, հետեւաբար մագնեզիում O-ի դիմաց ունում ենք 2 գործակից, այս գործակիցները թվեր են, որոնք բազմապատկվում են ատոմների թվի հետ, քանի որ գործակիցը 2-ս է, այս 2-ը պետք է բազմապատկվի մագնեզիումի 1 ատոմի հետ, այսինքն այս կողմում 2 անգամ շատ կլինի արդեն մագնեզիումի թիվը մյուս կողմի մագնեզիումից, հետևաբար այս կողմում եւս դնում ենք 2 գործակից։ Մագնեզիում on քննարկեցինք, քանի որ մագնեզիումի հիմնային հատկությունները ավելի վառ են արտահայտված, ավելի ակտիվ մետաղ է, հետևաբար մագնեզիում o-ին համապատասխանում են հիմքերը։ Մագնեզիում O-ին, եթե ավելացնենք ջուր, մագնեզիում O-ն ընդհանրապես ջրի հետ վատ է փոխազդում, դրա համար պետք է տաքացնել, բայց շատ քիչ քանակությամբ առաջանում է իրեն համապատասխան հիմքը, այսինքն մագնեզիում OH վերցրած 2 անգամը։ OH պարունակող ընդհանրապես նյութերը կոչվում են հիմքեր, որովհետև հիմքերը դրանք բարդ նյութեր են, որոնք կազմված են մետաղից եւ հիդրոքսիդ OH խմբից։ Իսկ ինչու է OH-ը 2 անգամ, որովհետև մագնեզիումը գտնվում է 2-րդ խմբում, այսինքն ունի +2 լիցք, իսկ OH խումբը ունի -1 լիցք, այս 1-ը խաչաձև իջեցնում ենք մագնեզիումի մոտ, իսկ 2-ը խաչաձև տեղափոխվում է OH-ի մոտ, այսինքն առաջանում է մագնեզիում OH վերցած 2 անգամ։ Քննարկենք թթվային օքսիդների առաջացումը։ Թթվային օքսիդներից քննարկել ենք նախապես CO2-ը կամ SO2-ը։ Գրեմ SO2-ի առաջացումը, ծծումբը S-ը, երբ թթվասնի միջավայրում այրվում է, առաջանում է SO2 գազային նյութը, որին համապատասխանում է թթուն։ Այս թթուն կարող ենք ստանալ, եթե SO2-ը անցկացնենք ջրի մեջ, առաջանա H2SO3։
Ma ինչպես ենք որոշում թե որ թթուն պետք է լինի։ Նախ SO2-ում SO ցուցաբերում է +4 օքսիդացման աստիճան, իսկ թթվի բաղադրության մեջ նույն տարը պետք է ունենա կին +4 օքսիդացման աստիճան։ Այստեղ հաշվարկենք, O-ն ցուցաբերում է -2 օքսիդացման աստիճան, H-ը ունի +1 օքսիդացման աստիճան, S-ի լիցքը գտնելու համար պետք է կատարենք հետևյալ քայլերը. 3 անգամ -2 կլինի -6, այսինքն թթվածինը այստեղ ցուցաբերում է արդեն գումարային -6 լիցք, 2 անգամ +1 լինում է +2, ընդհանրապես նյութերում, բարդ նյութերում կամ ատոմում դրական եւ բացասական լիցքերի գումարը պետք է լինի 0, այսինքն S-ի լիցքը պետք է լինի 4, որպեսզի գումարային ունենանք +6 այս կողմում եւ -6 մյուս կողմում։ Հետեւաբար քննարկեցինք, որ թթվային օքսիդներում եւ թթուներում տարերը պետք է ունենան նույն օքսիդացման աստիճանը, ինչպես նաեւ հիմնային օքսիդներում եւ հիմքերում կրկին մետաղները պետք է ունենան նույն օքսիդացման աստիճանը։ Խոսեմ իրենց քիմիական հատկությունների մասին, քանի որ մենք այստեղ գրել ենք մագնեզիում OH2, որը հիմք է, հիմքը կարող է փոխազդել թթուների հետ, թթվային օքսիդների հետ, որոշ աղերի հետ։ Եթե թթվային օքսիդների հետ է փոխազդում, օրինակ մագնեզիում OH վերցրած 2 անգամ գումարած CO2 թթվային օքսիդ առաջանում է աղ եւ ջուր։ CO2-ին համապատասխան թթուն նախ կլինի H2CO3, այսինքն թթվային մնացորդը պետք է լինի CO3 խում պարունակող նյութը։ Հետևաբար կառաջանա մագնեզիում CO3 գումարած ջուր։ Ատոմների քանակը հաշվարկենք, 2 անգամ 1 կլինի 2, այսինքն 2H2-ս էլ մյուս կողմում կա, ջրածինները հավասար են, մագնեզիումի 1 ատոմ կա, մագնեզիումի այս կողմ էլ 1 ատոմ ունենք, ածխածնի 1 ատոմ է ստեղե գրված, այն կողմում էլ 1 ատոմ կա, իսկ թթվածինը 2 անգամ 1, այսինքն 2 ատոմ այստեղ, 2 անգամ դե 1-ը, այս 1-ը գործակիցը կլինի 2, գումարային այս կողմում ունենք 4 ատոմ, իսկ մյուս կողմում ունենք 3 +1 կրկին 4 ատոմ, այսինքն ռեակցիան հավասար է, հավասարեցման կարիք չկա։ Մյուսը, կարող են հիմնային օքսիդները փոխազդել թթուների հետ, օրինակ մագնեզիում OH վերցած 2 անգամ գումարած H2SO4 առաջանում է մագնեզիում SO4, որովհետև մագնեզիում ցուցաբերում է +2 օքսիդացման աստիճան, OH խումբը -1 օքսիդացման աստիճան, H-ը +1 օքսիդացման աստիճան, իսկ SO4 ամբողջ խումբը -2 օքսիդացման աստիճան։ Պլյուսը, մագնեզիում 2 պլյուսը պետք է միանա մյուս նյութի բաղադրության մեջ գտնվող մինուսին, այսինքն SO4-ին, եւ առաջանում է մագնեզիում SO4 գումարած H-ն էլ միանալով OH-ին առաջացնում է ջուր, գումարած ջուր։ Ռեակցիան այստեղ անհավասար է, որովհետև H2-ը այս կողմում ունենք 4 ատոմ, իսկ մյուս կողմում 2 ատոմ, հետևաբար դնում ենք 2 գործակից, եւ այդ դեպքում ռեակցիան արդեն հավասարվում է։ Վերջին ռեակցիան քննարկենք հիմքերի փոխազդեցությունը աղերի հետ։ Հիմքերը փոխազդում են աղերի դեպքում այն ժամանակ, փոխանակման ռեակցիան տեղի ունենում այն դեպքում, երբ առաջանում է կամ նստվածք, կամ գազ, կամ թույլ էլեկտրոլիտ, այսինքն ջուր։ Քննարկենք հիմքերի փոխազդեցությունը աղերի դեպքում այն ժամանակ, երբ առաջանում է, օրինակ, նստվածք։ Մագնեզիում OH վերցրած 2 անգամ կամ կարող ենք գրել փոխազդեցությունը այն դեպքում, երբ առաջանում է գազային նյութ, օրինակ գումարենք NH4-քլոր, առաջանում է մագնեզիում քլոր 2 կրկին լիցքերի պատճառով, որովհետև մագնեզիում ունի +2 օքսիդացման աստիճան, քլորը ունի -1 օքսիդացման աստիճան, այսինքն այստեղ լինում է բանաձևը մագնեզիում քլոր 2 եւ NH4-ը միանալով OH-ին առաջացնում է NH4OH, բայց քանի որ NH4OH-ը անկայուն է, միանգամից քայքայվում է առաջացնելով ամոնիակ, NH3 եւ ջուր։
Reaksiyon այս դեպքում հավասար է, հավասարեցնելու կարիք չկա։ Ես մագնեզիումի փոխազդեցությունը թթվասնի հետ այժմ կկատարեմ փորձնական մասով, եւ դուք կտեսնեք, թե ինչպես է մագնեզիումը թթվասնի հետ փոխազդում, ինչպես է առաջանում մագնեզիումի հիդրոքսիդը եւ ինչպես է մագնեզիումի հիդրոքսիդը փոխազդում թթուների հետ առաջացնելով աղ եւ ջուր։ Այժմ կատարենք քիմիական փորձ։ Սեղանին դրված է մագնեզիումի ժապավեն, որ ունի հետեւյալ տեսքը։ Սպիրտ այրոց, որ իրենից ներկայացնում է տարա, որի մեջ լցված է սպիրտ, և բրդյա պարույրով այդ սպիրտը պետք է այրենք։ Միացնենք սպիրտ այրոցը։ Ես սպիրտ այրոցի կրակի վրա պահում ենք մագնեզիումը։ Մագնեզիումի ժապավենը ընթացքում տաքանալով փոխազդում է օդի թթվածնի հետ և առաջացնում է համապատասխան օքսիդը։ Ռեակցիան ջերմանջատիչ է, սկզբնական փուլում մագնեզիումը նախ տաքանում է, այսինքն ջերմություն է կլանում, այնուհետև ջերմանջատիչ ռեակցիային ուղեկցվում է լույսի էներգիայի անջատումը և առաջանում է մագնեզիում օն, մագնեզիումի օքսիդը, որը ունի սպիտակ գույն, լցնում եմ մագնեզիումի օքսիդը տարայի մեջ, ապակյա, և նրան ավելացնում եմ ջուր։ Մագնեզիում օն վատ է լուծվում ջրի մեջ, այսինքն պետք է տաքացնել, որպեսզի առաջանա հիմքը։ Այդ նպատակի համար պետք է նախ ավելացնենք ֆենոֆտալեին, որը հայտանյութ է, ընդհանրապես հայտանյութերը օգտագործում են քիմիական ռեակցիաների ժամանակ, որպեսզի հասկանանք, թե միջավայրը ինչպիսին է, հիմնային կամ թթվային, որովհետև գույնի փոփոխություն պետք է լինի։ Ավելացնենք ֆենոֆտալեին և շարունակենք տաքացնել։ Ընթացքում պետք է տեսնեք մորեգույնի անցում։ Տաքացնելու ընթացքում մագնեզիումի օքսիդը, մագնեզիում օն, փոխազդում է ջրի հետ, առաջացնելով մագնեզիում OH վերսած 2 անգամը, որը հիմք է, ունի հիմնային հատկություն։ Քանի որ քիչ քանակությամբ հիմք է առաջանում, այդ պատճառով մորեգույնը շատ ակնհայտ չի երևում։ Բայց երանգի փոփոխություն հստակ երևում է, այսինքն առաջանում է հիդրոքսիդը։ Գույնը փոխվեց, այսինքն առաջացավ մագնեզիում OH վերսած 2 անգամ, հիմնային միջավայր, հետևաբար ֆենոֆտալեինը գույնը փոխեց, դարձավ մորեգույն։ Քանի որ ունենք արդեն հիմք միջավայրում, հետևաբար այս հիմքը փոխազդեցության մեջ ենք դնում թթվի հետ, H քլորի հետ, եւ առաջանում է մագնեզիում քլոր 2 եւ ջուր։ Առաջին ռեակցիայի ժամանակ մագնեզիումը փոխազդել էր թթվասնի հետ եւ առաջացել էր մագնեզիումի օքսիդը, մագնեզիումոն, այնուհետեւ մագնեզիումոն լցրեցինք ջրի մեջ եւ տաքացման պայմաններում առաջացավ մագնեզիում OH 2-ը, իսկ հիմա պետք է հիմքի վրա ավելացնենք թթու, թթուն վերցնում ենք H քլորը։ Մի քանի կաթիլ ավելացնում եմ H քլորը և տեսնում եք, որ արդեն լուծույթը անգունացավ, դարձավ թափանցիկ։ Դա նշանակում է, որ առաջանում է ամբողջ հիմքը նախ փոխազդեց թթվի հետ, առաջացավ մագնեզիում քլոր 2, այնուհետև, քանի որ թթվի քանակությունը մի քիչ ավելի շատ էր այստեղ գտնվող հիմքի քանակությունից, այս պատճառով էլ լուծույթը անգունացավ, որովհետև ֆենոֆտալեինը թթվային միջավայրում թափանցիկ է։ Այսքանն էինք այսօր նախատեսել այս դասի համար, շնորհակալություն ուշադրության համար։